Մայրիկը դրսում լվացք է փռում պարանին։ Երեք սրբիչ փռելու համար նա օգտագործում է չորս սեղմակ։ Տես նկար։ Ամենաքիչ քանի, ամենաքիչը քանի սեղմակ է հարկավոր նրան ինը սրբիչ փռելու համար։ Լվացքի պարանը կապված է օղակաձև։ Պապիկի հետ մաթեմատիկան ենք լուծում։ Պարանից երեք հատ սրբիչ է կախած։ Քանի հատ սեղմակ տարավ։ Շպիլկաները քանի հատ տարավ։ Չորս։ Քանի հատ սրբիչ է։ Երեք։ Ուրեմն երեք հատ սրբիչի համար օգտագործել է չորս հատ սեղմակ։ Հասկանալի է, ջիգար։ Հիմա ասում է պարանը օղակաձև է կապած, այդ պարանից ինը հատ սրբիչ է կախած։ Ջիգար, դե հիմա Հարցը ինչ էր։ Ասում է, քանի հատ ամենակիչն էլի, ամենաօպտիմալը սա է, էլի, ամենակիչը։ Ամենակիչը քանի սեղմակ է պետք։ Ինը հատ սրբիչ։ Ինը սրբիչ կախելու համար։ Քանի հատ օգտագործեցիր։ Քանի հատ եք օգտագործել։ Ամենակիչը անհրաժեշտ եղավ ինը սեղմակ, որտեւ ութով չէինք կարող անենք, յոթով, վեցով, հինգով։ Չէր լինի։ Չէր։ Բայց 10-ով, 11-ով կլիներ։ Չէ, դե եթե այս 10, 11 լիներ, հա, կարող է։ Մի սրբիչին կարաս չորս հատ սեղմակ կցնես։ Պապիկ, շնորհակալություն։ Կյանքապետարանություն։